Համահայկական ճակատ կուսակցությունը եւս մասնակցում է Վաղարշապատ խոշորացված համայնքի ընտրություններին։ Շանսերը ինչպես եք նախ կուսակցության գնահատում եւ արդեն իսկ նշմարվում է, որ բավականին լարված ընտրություններ են լինելու։ Շանսերը ես կարծում եմ բավականին ակնհայտ է, բավականին ինչ ասենց, բավականին կարծում եմ արդյունք կունենանք, կախված է նրանից, թե ժողովուրդը ինչպիսի մոտեցում ցույց կտա, ոնց կվերաբերվի ընտրություններին։ Ես կարծում եմ ամեն ինչ նորմալ կլինի, քանի որ համահայկական ճակատ կուսակցության թեկնածուն պայստազորի սպա է, կոչումով գնդապետ է եղել եւ համահայկական ճակատ կուսակցությունը ամենակարևորը արատավորված չի, կապ չունի նախկինների հետ, կապ չունի ներկա նախկինների հետ եւ առհասարակ չի եկել քաղաքական խաղեր խաղալու, կոպիտ ասած ժողովրդից կրկին անգամ ստանալու։ Եկել է մի բան փոխելու այս երկրում ու կախված է նրանից ժողովուրդը ոնց կընդունի։ Ես կարծում եմ ամեն ինչ լավ է լինելու։ Շնորհակալ եմ ձեզ։